Վաղականի երկար ժամկետ տրամադրեց, 22 աշխատանքային օր ստացվեց, բայց արգելի դատրամորդների ծանոթանալուց ես հայտնաբերեցի, որ դատական նիստի ձայնագրությունը ինքը շատ երկար է, այսինքն մեկ տարուց ավել դատավարություն է ապացել և դատական նիստի ձայնագրությունը այնքան մեծ էր, որ ես ուղղակի այդքան օրերի ընթացքում հասցրեցի դատական նիստի ձայնագրությանը ծանոթանալ և գործունեությունները ամբողջությամբ չհասցրեցին այն։ Դա կարծիքով օբյեկտիվ պատճառ է, որովհետև ես երբոր միջնորդում էի ինձ ժամկետ տրամադրել և մտավորապես նշում էին ինչքան ժամանակ է պետք, ես ուղղակի կարող էի, ես գիտեի, քանի հատոր եք օրինակորդը, բայց ես չէի պատկերացնում, որ դատավարությունը այդքան ծավալուն է, ուստի ես հնչում վրացուցիչ 18-ից տրամադրել։ Իրական բավականին դուրս աշխատանք է գրասի բաներ, շատ ինձ է ինտենսիվ ես վերջի մեկ ամսվա ընթացքում և բավականին բան են հասցել են արդեն իսկ համարյա ավարտական կողին են հասցել են։ Եվ վերջի խոսքի մասի է պարտ, քան որ մնացել են վերջի շտրիխները, որպես ինձ կարողանում միանշել վերջի խոսքի մնացել, դրա համար ես նույնպես վերջնական ավարտ եմ։ Եվ սենց մի հարց եմ, եթե ես կարծած, քանի որ ես նաև խնդրել էի ունեմ խնդիր ունեմ բացումը, կարպեսական հայց երբ կարծած, ապա ես շատ կուզում եմ ունեցի հայց ներկայացնողները անպայման դատական ռիսկի։ Բանականության նախատեսումը հանձնվելու ունենա բավարարժանգետ և միջոցներ մեր պաշտպանությունը պատշաճկարքում իրականացնելու համար, աշկի առնելով, որ դատական ծնությունները երկար ժամանակ ունի ընթացել, քրական գործողությունները մեծացավալ են, և պաշտպանության կողմի ներկայացրած նշանակությունը գործի ծանոթանալու դարձ ժամկետ ապահովելու առնելով ողջամիտ է և հնարավորված է այս ինքերով, այսինքն մեծացավալ ունելով, դա դա առնելով պաշտպանության կողմի շնորհությունը հետաձգել։